Եղբայրներ ջան, բարև բոլորին, այսօր մենք խաղում ենք այդ Roblox ու ոնց հասկանում եք, մենք խաղում ենք Animal Hospital, լայքում ես անպայման բաժանորդագրվում ես Ալեքին, այս վիդեոյի տակ փորձենք հավաքենք 30 լայք, ու ճիշտը որ ասեմ, ես այս խաղը չգիտեմ վախենալու է թե չէ, ուղղակի մի խոսքով բացատրեմ ինչի մասին է։ Սենց կենդանիներ են գալիս, մենք պետք է իրենց սպասարկենք շարում անոմալիա պես, այսինքն հիմա կտեսեք այդ ամենը, վերցնում ենք իր տվյալները, մի հատ նկարում ենք իրան, տեսնենք նկարի մեջ նույն մարդն է թե չէ, թե նույն մարդն է, ուրեմն կարանք սպասարկենք։ Ահա, նույնն է։ Հիմա իր տվյալները գրանցում ենք, ռեգիստրացիա ենք անում ու իր տպում ենք, բանը տալիս ենք իրա, ոնց որ մուտքի քարտը։ Ահա, այդ ամեն ինչը անելուց հետո վերցնում ենք, տալիս ենք իրան ու ինքը գնում է սենյակ։ Ահա, տվեցինք իրան, հիմա ինքը գնում է սենյակ ու արդեն սենյակում սկսում ենք իր բուժումները։ Դե լայքը դնում ես, բաժանորդագրվում ես, Ալեքին, չգիտեմ ինչքանով դուր կգա ձեզ, դուր գա, անպայման մաս 2 իհարկե կնկարենք։ Արդեն ինքը սենյակում է, մենք եկանք։ Հիմա ինքը պառկել է, վերցնում ենք իր արյունը, սենց ասած, որ անալիզ անենք։ Գալիս ենք ստեղ անում ենք ու հիմա տենանք անալիզը ինչ անում, չգիտեմ։ Սենց տոկոսները ցույց տալիս, հասանք 100% ու արդեն կարանք կոմպի մեջ գրանցենք մեջ։ Ռեզուլտատը վերցնում ենք, տեսնենք թե ինչ հա լինելու։ Так, ցավում է ինչ որ ասում է ու նայեք, մոռացի ձեզ ասեմ, ձախ ներքևի մասում մենք ունենք ուղեղ, այսինքն եթե մենք աշխատանքի ընթացքում վախենում ենք, տենց մեր ուղեղները իջնում է ու պետք է գնանք կոֆե խմենք, բարձրացնենք, որ չպարտվենք, թե եթե իջավ զրո կռվում ենք։ Ստեղ ոնց տեսնում եք խոտաբույս էր ուզում, ես այդ ամեն ինչը տվեցի իրեն ու հիմա ինքը լավացավ վերջ։ Հիմա մենք իրեն բուժեցինք, ինքը կգնա կհանգստանա ու արդեն գնա, ասում է, ես շատ շնորհակալ եմ մի խոսքով։ Գոհ եմ մեր աշխատանքից, ամենակարևորը էդ պետք է լինի։ Արդեն երկրորդ մարդուն ենք սպասարկում, նույն բաները էլի իր հետ ենք անում, նկարել ենք, ես արդեն նկարը նայել եմ ու տալիս ենք իրան էս մեր մուտքի քարտը ու քեզ էլ ենք ասում ախպեր ջան, բարի գալուստ մեր ոնց որ երկրորդ սենյակ։ Ահա, հիմա վերցնում ենք ԴՆԿ-ի անալիզը նորից, նույն բաները անում ենք, ինչ որ արել ենք անցած կլենտի հետ։ Ահա, էս էլ սենց ենք անում ու արդեն գնում ենք կոմպի մոտ նորից գրանցելու։ Ռեզուլտատներ ենք նայում ու տեսնենք ինչա պետք իրան, աչքերդ խնդիր ունի, ասում է, հեն է։ Բերեցինք մենք աչքերի դեղը, արդեն իրան տվեցինք, վերջ, արդեն ինքն էլ կբուժվի ու կգնա, շատ լավ է։ Սենց ինքը հեշտ խաղ է ու մի վայրկյան էս, հա, էս ինչ որ բժիշկը գալիս, հիմա եկեք տեսեք ինչ ասում, ասում է մի խոսքով, ես ստեղի դիրեկտորն եմ, դոկտոր Խարլոյն եմ, ասում է դու երևի նորեկ ես, ասում է ես լիշտո, կարող է ինչ որ մի բան տարօրինակ լինի կամ վախենալը, դու ուղղակի շարունակի աշխատելը, ասում է ես քո համար կսարքեմ կամերաները, մեկ էլ է ժալյուզին, այսինքն այս ամեն ինչը որ ով վախենալու մեր համար թվա, փակենք իրա վրա, մեր կամերաները ստուգենք, հա ճիշտ ասում, ցույց է տալիս, արդեն կարան գնանք ու սպասարկենք մնացած հաճախորդներին։ Ահա, արդեն անցնենք մեր հաջորդ հաճախորդին։ Так, էսի մի քիչ տենց վախենալ, էս ինչ էր անում։ Հələ սրան նայեք, մի վայրկյան։ Հələ մի վայրկյան մի հատ նայեք իրան, էլի, եթե ճիշտն ասեմ։ Չէ, ես նախընտրում եմ իրան չտանք, նայեք, հեն ա, ստալկեր ա էսի պարզվում է, որտեվ 10 մինուս տվեց մեզ, փակում ենք իրա վրա, չհասկացա, էս խի չի լինում փակել, փակում ա, բռնում ա, թե ինչ անում։ Հա, չհասկացա, էս խի ա լինում։ Որա, իս սովոր ա։ Էս եղնիկը ինչ ա, հələ գնա, կանիկ ասենք թող գնա ստեղից, պապրասից ուծի, այսինքն գնա ստեղից։ Օ, յորա, հələ սրա դեմքը նայեք, իս սով ես դու։ Փաստորեն մարդը ճիշտ էր ասում, որ կարող է գիշերը ինչ որ վախենալու բաներ կատարվի մեր հետ։ Հիմա չեն կարող խմենք, լավ։ Ճիշտը որ ասեմ, ինքն էլ է վախենալու իմ համար, նույն անցած մարդուց էր։ Հələ եկեք մի հատ փորձենք սպասարկենք իրան, զում ջոգեմ ինչ ա լինելու որ սպասարկենք, որտեվ անցած իրեն չենք սպասարկել, իրան էլ կուզում չսպասարկենք, բայց մի հատ սպասարկենք նավսեկի։ Տենեմ հələ բոլորին պետք է սպասարկենք, թե ով վախենալու տեսք ունի, չսպասարկենք, որովհետև այն դոկտորը որ եկել էր, ինքը ասում էր, տարօրինակ մարդիկ որ լինեն, մի խոսքով, տարօրինակ ինչ որ բան տեսես, սպասարկի ուղղակի իրանց։ Հիմա իրան գրանցեցինք, հիմա իրան էլ ենք նույն բաները անում, ու հա ոնց հասկանում, ինքն էլ է սովորական մարդ։ Եկեք հələ իրան էլ էս նույն բաները անենք ու ինքը հիմա բան ա ուզում, էս խոտաբույսերից ուզում տանենք, տանք, հա, всё, այսքան բան, տարօրինակ բան չկար ինչ որ։ Ну լավ, եկեք գնանք մեր գործը, ինչ ասեմ, գնանք արդեն մեր հաջորդ հաճախորդին սպասարկելու։ Так, հենց, էս կոֆե կարանք խմենք, մի հատ կոֆե եկեք խմենք, մեր ուղեղները իջել ա, թե չէ։ Հենց, էս ինչ ա, ռիտուալ смерти, ասում է, ինչ, առաջին սենյակում, ճիշտ եմ հասկանում, մի վայրկյան։ Так, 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 так։ Ահա, օրա, օրա սարև, օրա մահանում ա ինքը։ Պետք է հանգցնենք էս մոմերը, ոնց հասկանում եմ։ Վայ, քու ճիշտ եմ ես նկատում։ Օրա լավ, որ էս ինչ է կատարվում մեր գործի ընթացքում։ Հələ եկեք ավարակի մեջ էս մոմերի հանգցնենք, բայց ի՞նչ ա լինելու։ Էս վերջինն է, հա, ոնց հասկանում։ Օրիս, էլի սրան նայեք ինչ վախենալու է։ Կախեց իմ մոտ։ Հա, լավ հասկացա, այսինքն ինքը ոնց որ իրեն մահվան եզրից հետ ենք բերում ու նայեք, դեռ սովորական մարդ։ Այսինքն անպայման լայքի բաժին արձակրվի Ալեքին, որ դուրս գա մաս 2։